Jag har bokat ur. Och bröst. Massa! Ögh, Jane, är det? Du kockna sitt gudnen gajs mörkeri i banjaregan i gesera, ha? Asa! Jansnen girar? Asa! Tiste! Tiste, da, banane! Դեդի դապսեի մեջ արենջան, ապրես, սկսագիտ ես ինչ է, ինչ է, նար ինչ, ույ, ապրես դու, բսարա, դրա, հես ընչսարա, չիշտ է դետիր, չի կպնում, ոչ ինչ էտ պես դիրապսեի մեջ, դա ինչ է, գիտես? Կպածակ! Ապրես! Սսում! Դա արդեն կպածա, չէ իրար կդիրետ էրպես ապսեի մեջ? Չէ! Դա սող է, գտիր սողի երկրորդ կեսը! Հառա! Ապրես դու! Կպած! Հիմա որն ես գտնում, ինչ է դա։ Հաղաք։ Ելակ։ Մենք այստեղ ունենք երկու ելակ։ Դա ալամ։ Տես, տես այդ ելակի կեսը որ մեկն է։ Կեսի չգտար նրա։ Նայիր, այստեղ է ելակի կեսը, դա եգիպտացորեն է, բրոկոլին ես ցույց տալիս, դե տեսուր է, ապրես դու, ճիշտ է, կպավ, ապրես, հիմա հաջորդը, դա արքանարինջ է, ուր է, նկասես, կաղաղ, ապրես, լայք, ինչ է դա գիտես, լոլիկ, լոլիկ, իսկ հիմա գազարին թույց գտաս, ուր է գազարը, Հաշա! Ապրես դու! Մետը դու! Դա պղպեղ է, կանաչ պղպեղ! Հաշա! Վերես մոտիկ դնեմ կես, դա խնձոր է, ուր է խնձորի երկրորդ կես? Դա լոլիկ է, ճիշտ է! Ինչ էր դա? Վանա! Խնձոր! Խնձոր! Կսրով! Դա կիտրոն է! Սուգորդ! Ելի մեծ! Հացուխս դորոջը, բատատա! Լոլիկ, կանակ, կվոտը, դեր վերջրուկո պոմոդորը, դեր կպցրու իրան նոր դիրավսեի մեծ, մորաչար, կվոտը կպած, կպցրուկ, կպցրուկից, Դա ինչ է,
Ինչ է դա։ Գրասավ։ Ճիշտ է։ Լայք։ Սամբուկ։ Սամբուկ։ Ինչ է դա։ Ինչ է դա արեն։ Սամբուկ։ Սամբուկ։ Ապրես։ Դու ելակի կեսը դրել էիր ապսեին մեջ, ես մի կեսն էլ դիր։ Սամբուկ։ Սա էլ դեռ չհասած եգիպտացորեն է։ Սա էլ դիր։ Դիարի մեր բաժանորդներին և բոլոր դիտողներին ասենք, որ այս տեսահոլովակը նայելուց հետո չմոռանան դնել լայքեր և ովքեր, որ բաժանորդագրված չեն, միացեք մեր ալիքին և դիտեք նոր և զվարճալի տեսահոլովակներ։ Ты говорила, да?